Şimdi iş şöyle sağ. Եթե ես հիմա խաչ կրեմ, փողոցում քուրդ մուսուլմաններ իմ խաչը կամ պատվեն, իրար կսպանենք։ Այդ պատճառով էլ այն չեմ կրում։ Իրմիզի ուղղակի ոնի չեմ տաշմիրում։ Անձնագրով Մահմեդական թուրք, մկրտված քրիստոնյա հայ։ Ես հայ լինելուս մասին հորս մահից հետո 25-26 30 տարեկանից հետո իմացա։ Գուցե մեր բախտը բերեց, որ ոչ թե թրքացանք, այլ քրդացանք։ Կողպված ինքնությունն ու ծպտված կյանքը փակ սահմանից այն կողմ։ Հայրս իմացել է, որ հայ է, սակայն մեզ ոչինչ չի ասել։ Վախենում էր, որ մեզ հետ մի բան կպատահի, ոչինչ չի պատմել։ Լսի, այդ պապմեկով են, ասում հայ, բայց ինչի համար ընձի չէ, ասում գործ չունես։ Այս երկրում հայ բառը մարդիկ իրար հայ հոյելու համար էին օգտագործում։ Այս պայմաններում արդարացի չէ սպասել, որ մարդիկ կասեն իրենց հայ լինելու մասին։ Ողջ մնալու համար նրանք վճարեցին ամենաթանկ փրկագինը։ 1915 թվականին պապս մահմեդականը դարձել։ Եթե չդառնար, կենթանի մնալու հնարավորություն չէր ունենա։ Հրանտ ուսումնասիրում էր այդ թեման, գուցե դա է պատճառներից մեկը, թե ինչուն այսօր ողջ չէ։ Ոչ թե ժամանակին 1 միլիոն իսլամացած են, մի քանի միլիոն։ Նրանք մնացին, կան և դեռ այնտեղ են։ Մեզ այստեղ դիտում են որպես անհետացման եզրին գտնվող կենդանիներ։ Թուրքերեն խոսում են, քրդերեն ապրում, հայերեն երգում։ Դարի ամենամեծ հայկական ողբերգության կենդանի զոհերը։ Անուսել եմ փոխել, նախկինն արդեն չեմ օգտագործում, այսինքն 50 տարեկանում կարծես նորից ծնվեցի։ Գնացիք և մեզ մոռացաք այստեղ։ Դա ինչ է, եթե ոչ մոռացված լինել։ Մոռացվելը շատ վատ բան է։ Ձպտյալ կյանք, Ազատություն TV-ի նոր վավերագրությունը, ցեղասպանության ժամանակ հարկադրաբար հավատքնու ազգությունը փոխած 100 հազարավոր ընտանիքների մասին։ Այդ անցյալը գրնա մեր փանդը դառնա։ Ապրիլի 23-ին պրեմիերա Ազատություն TV-ի եթերում։